Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի ուղերձը վերջին զանգի արթիվ։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ ձեր կյանքի ամենանշանակալից իրադարձություններից մեկի վերջին զանգի առիթով։ Այսօր մարզի շուրջ 1500 պատանիներ ու աղջիկներ հրաժեշտ են տալիս հարազատ կրթօջախին և շուտով կմտնեն սպասումներով և ակնկալիքներով լի մեծ կյանք։ Այս հանդիսավոր օրը դուք կյանքի նոր էջ եք բացում, իսկ ձեզանից շատերն արդեն ընտրել են իրենց կայացման ու ինքնահաստատման ուղին։ Դպրոցն է էապես նպաստում պետության արժանի քաղաքացու ձևավորմանը։ Ուստի այս տոնական օրն առիթ է մեկ անգամ ևս խորելու այսօրվա իրականության մեջ նրա տեղի ու դերի մասին։ Դպրոցում շնորհիվ շնորհաշատ ուսուցիչների դուք ձեռք բերեցիք ոչ միայն նոր ու արդիական գիտելիքներ, այլև ձևավորվեցիք որպես անհատականություններ, սեփական աշխարհընկալումով ու ինքնուրույն մտածողությամբ։ Մեզ միշտ ոգևորելու են ձեր հաջողությունները, ու մենք հպարտանալու ենք ձեր նվաճած բարձունքներով, քանզի վստահ եմ, դրանք ծառայելու են մեր ժողովրդի բարօրությանը, նպաստելու են մեր պետության հետագա զարգացմանը և հզորացմանը։ Համոզված եմ, որ դուք միշտ բարձր եք պահելու սյունեցու պատիվը, իսկ գեղեցիկ ավանդույթի վերածված տոնական այսօրվա հուշերը և ջերմությունը ուղեկցելու են ձեզ ամբողջ կյանքի ընթացքում։ Կրկին շնորհավորելով դպրոցն ավարտելու կապակցությամբ, մաղթում եմ տոնական տրամադրություն, լավատեսություն և ձեր առջև ծառացած խնդիրները լուծելու հաստատակամություն։Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանի շնորհավորական ուղերձում մասնավորապես ասվում է. Համոզված եմ, դուք կկարողանաք հաղթահարել կյանքի դժվարությունները և հաստատակամ քայլերով իրականություն կդարձնեք ձեր նպատակները։ Յուրաքանչյուրիդ մաղթում եմ հաջողություն, խաղաղ երկինք, սպասումների ու հույսերի արդարացում։ Օրվա առիթով շնորհավորում եմ նաև մանկավարժներին, որ վաստակած հպարտությամբ ու ուրախությամբ ճանապարհում են մեկ սերունդ ևս, որն իր հետ տանում է սիրելի ուսուցիչների սերմանած գիտելիքները։ Բարի երթ դեպի նոր կյանք, սիրելի շրջանավարտ։ Դպրոցական կյանքն անգնահատելի հարստություն է, որը տարիների հետ ավելի թանկ ու քաղցր է դառնում։ Դպրոցական 12 տարիներն ամփոփվում են վերջին զանգի արարողությամբ։ Այդ օրը յուրատեսակ ու աննկարագրելի զգացողություններ են խառնվում դպրոցական հոգում ու ժպիտը թախիցի հետ, շնորհակալության հրաժեշտի խոսքեր է ձոնում ուսուցիչներին։ Դպրոցին ու դասընկերներին հրաժեշտ տալը հեշտ չէ, այնուամենայնիվ հավաքվում և գեղեցիկ շքահանդես են կազմակերպում այդ օրը։ Այս տարվա վերջին զանգը կամ վերջին դասի օրը ևս զվացարություն չէր։ Կապանի դպրոցների ավարտական դասարանների աշակերտները գեղեցիկ էին ինչպես երբևէ, իսկ դպրոցների բակերը զարդարված գույնզգույն փուչիկներով ու ժապավեններով։ Այսօր այս պահին սրտի անհանգիստ դրոփյունով լսում ենք մեր պատանեկության զանգի վերջին ելևէջները։ Այնքան սպասված դպրոցական վերջին զանգը վերջապես հնչեց, ամփոփելով դպրոցական 12 անհոգ տարիները։ Ամեն սկիզբ իր ավարտն ունի, բայց ամեն ավարտ մի նոր սկիզբ է։ Ուստի այս շրջանավարտներից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ դպրոցական կյանքն այնպես պետք է ավարտի, որ այն մատնանշի նոր, լավ ապագայի ու կյանքի ճանապարհի սկիզբը։ Նորից մանուկ էի դարձել, հիացած նայում էի Սուրբ դպրոցի ոսկյասյուների։ Ինչ իմանայի, որ դպրոցը այդ շատ ու անամար ուրախություններ հաջողությունների կպարգևերի։ Ուրախ էի, անհոգ, անմիտ, քեզ ման մի մանուկ, բայց մի անգամից չափահաս դարձա։ Երանի նորից մանուկ դառնայինք, դպրոցի բակում թշկոտեինք, խաղայինք, լինեինք նորից անհոգ ու ուրախ, աշատ շուտանցան տարիները ավաղ։ Վերանհոգ ու պայծառ օրեր, մնաս բարով, այո, մենք ապագայից հրավեր ենք ստացել ու շտապում ենք։ Ձեզ ենք թողնում մեր թանկագին դպրոցը, մեր ուրախ խաղերը, մեր խիտ ու ճիչը, այն ամենը ինչ թանկ է մեզ համար, մնաս բարով մանկություն։ Գարուն, արև, 18-ամյա պատանիներ, դպրոց ծաղիկներ և անսահման ջերմություն, դպրոցական զանգերը կարծես խենթացել են, խենթացել են այսօր, խենթացել են մեր պես, խենթացել են կարոտից, ասված ու չասված բառերից։ Մեր հիմա հասկացանք, որ գնում ենք արդեն, սիրելի մեր դպրոց ծավալում ենք արդեն, բայց մենք դիտի շենք, օրերը մեր Սորական այս օրը հիշարժան է և արտասովոր, որովհետև հրաժեշտ եք տալիս դպրոցին, որ 12 տարի շարունակ այստեղ ձեռք կրտնել, դասիրարկել և գիտելիքներ եք ձեռք բերել։
ընդ որում ընկերական լավ հարաբերություն է։ Հրաժեշտ եք տալիս այն մարդկանց, ովքեր ձեր ցերմանել են ազնվություն, կյանքին հմտանալու և հետագայում ձեր մոտ վստահություն առաջացնելու համար։ Եկեք իմ երախտիկի խոսքը հղեմ նաև մեր մանկավարներին, որոնք ոչ մի ջանք չեն խնայել ձեզ ուսուցանելու և կրկին մեկ սերունդ կյանք են ուղում ձեզ պատգամելով հելացի աշակերտներ և հարգանք մեր պետության, մեր երկրի նկատմամբ։ Սիրելի շրջանավարտներ, ուղիղ 25 տարի առաջ իմ դասընկերների հետ միասին այս դպրոցին հրաժեշտ եմ տվել նաև ես, և այդ ժամանակ ձեր փոխարեն մեզ համար են հնչել այսքան տխուր, բայց միաժամանակ այսքան ուրախ վերջին զանգի հողանջները։ Հավատացեք, տասնյակ տարիների հեռվից անգամ ինձ համար հարազատ է իմ դպրոցը, այն միշտ մնալու է հարազատ նաև ձեզնից յուրաքանչյուրի համար, քանի որ այստեղ անցել է մեր մանկությունը, պատանեկությունը, այստեղ ենք կրթվել ու դաստիարակվել մենք։ Անսահման ուրախ եմ, որ այսօր դուք համալրում եք մեր դպրոցի շրջանավարտների շարքերը, ձեզ նաև դասավանդել ու դաստիարակել են իմ սիրելի ուսուցիչներից ոմանք։ Սրտան շնորհավորում եմ ձեզ բոլորիդ վերջին զանգի առիթով, ուզում եմ, որ նոր կյանք մտնելով հասնեք ձեր իղձերին ու նպատակներին, լինեք հաջողակ, ունենաք կյանքի կանաչ ճանապարհ ու անամպ երկինք, դառնաք մեր երկրի, մեր հայրենիքի արժանի զավակներ։ Օրվա առիթով Կապանի քաղաքապետարանը ձեզ համար պատրաստել է փոքրիկ նվերներ, անվանական, այսպես ասած, փոքրիկ սուվենիրներ։ Սա ձեզ բոլորիդ նորավոր։ Ողանջեց վերջին զանգը, այդ ողանջի ներքո ձեզ սիրելի շրջանավարտներ, ճանապարհում ենք դեպի կյանք, դեպի կյանքի փոթորիկները, դեպի կյանքի հորձանուտները, ուր էլ գնաք, մշտապես հիշեք ձեր դպրոցը, այստեղ եք սնվել հոգևոր սնունդով, այստեղ եք կայացել որպես մարդ անհատականություն, հիշեք ձեր ուսուցիչներին։ Ուզված շփոթված մեր հոգիներում երախտիկի նոր խոսքեր են ծնվում և ամփոփում են օգնի բառի մեջ, շնորհակալություն սիրելի դպրոց, շնորհակալություն սիրելի ուսուցիչներ։ Մենք հրաժեշտ ենք տալիս մեր ուսուցիչներին, կարծես երեք էր, 12 տարի առաջ սեպտեմբերի 1-ին մենք մտանք այնքան երազած դպրոցը, որը մի յուրահատուկ աշխարհ է իր գաղտնիքներով ու հետաքրքրություններով։ Այստեղ էլ անցան մեր կյանքի լավագույն տարիները, որոնք երբեք չենք մոռանալու։ Ուսուցչուհին երկու րոպեով դուրս եկավ դասարանից և մենք բոլոր նյութերը խառնեցինք իրար, նյութերն այնքան շատ են, դե պատկերացրեք, պայթյուն, դղրդոց և արդյունքում սենսացիա, հայտնաբերվեց նոր տան, որը 12-ի երի աշակերտները նվիրում են ձեզ, սիրելի աղջիկներ և կանանք։ Եվ այսպես, տար 121 անվանումն է Կին, նշանը FN, հայտնաբերողը 12-ի 2013 թվական։ Ֆիզիկական հատկությունները, հալվում է անշանազդեցությունից, ինքնական եռում է, ընդարձակվելու գործակիցը ուղիղ համեմատական է տարիքին։ Շատ տարածված է։
Նշանակությունը օգտագործում է դեկորատիվ նպատակներով, հանդիսանում է լավ մաքրով եւ հակաստրեսային միջոց։ Քիմիական հատկությունները փոխանցում է ոսկու, արծաթի, պլատինի եւ այլ տանկարժեր մետաղների հետ։ Բայց մեր ավակ դպրոցը արդեն երկրորդ տարվա շրջանավարտներն է տալիս որպես ավակ դպրոց, ունենք 71 շրջանավարտներ։ Ես շնորհավորում եմ բոլորին, ցանկանում եմ ձեզ ամենալավը, ցանկանում եմ ձեզ առողջություն, հաջողություններ, ձեր երկրի իրականացում, ձեզ ամենայն բարի։ Հարգելի ուսուցիչներ, սիրելի շրջանավարտներ, ուզում եմ վերջին զանգի օրվա կապակցությամբ շնորհավորել բոլորին, ցանկանալ վաճառողություն, ամենայն բարի ձեր հետագա ուսումնական գործընթացներում, եւ ուզում եմ վստահեցնել ձեզ, որ այսօր վաղ գրագետ եւ առողջ երիտասարդը մեր պետության վաղվա արժանի քաղաքացին է։ Եվ ավանդացեք, որ մենք խորապես ապացուցանում ենք քաղաքների համար։ Բայց ինչ արած, այսպես ստացվեց։ Պահպանեք ձեզ, քանի որ դեռ պետք է գայ դպրոց։ Ձեր փոստը խորհրդի կարի, դեռ շատերն ունեն։ Այսօր մենք կգործենք գոնե մի քիչ ուրախացնել ձեզ եւ ժպիտներ պարգևել։ Իրական դժվարությունները դպրոցից դուրս են սկսվում։ Դասընկերներին հանդիպելը դառնում է ավելի հազվադեպ։ Առաջ է գալիս կայացման, ինչու՞ չէ նաև փառքի ձգտումը։ Այս հույզերով ու մտորումներով շրջանավարտներն ավարտեցին դպրոցական միջոցառումը մշակույթի կենտրոնի մերձակա հրապարակում շարունակելու մտադրությամբ։ Իսկ երեկոյան արդեն ավելի ջերմ ու հարազատ մթնոլորտում վայելեցին իրենց տոնը հավատով լցված գալիքի հանդեպ։ Շնորհավոր վերջին զանգ, սիրելի շրջանավարտ։ Թող քո նոր կյանքում քեզ շրջապատեն հաջողությունն ու երջանկությունը։ Հաստատակամ քայլերով ընթանաս առաջ դեպի քո նպատակների իրականացում։ Մայիսի 24-ը տոնական էր նաև Քաջարանում։ Շուրջ 100 շրջանավարտներ հրաժեշտ տվեցին դպրոցական կյանքին։ Համար 1 միջնակարգ դպրոցի 12-երորդցիների վերջին զանգի հանդիսությունը տեղի ունեցավ դպրոցի բակում, որն այսօր տարբերվում էր ամենօրյա տեսքից։ Ինչպես 12 տարի առաջ, սեպտեմբերի 1-ին հուզմունքով սուրտատրոպ սպասում էին դպրոց կանչող զանգի ղողանջին, այնպես էլ այսօր նույն հուզմունքով սպասում էին արդեն հրաժեշտի ղողանջներին։ Դպրոցին ու դասընկերներին հրաժեշտ տալը հեշտ չէ, բայց պետք է առաջ շարժվել ու իրականացնել երազանքները։ Դժվար է բաշանումը, դից հեշտ չի։ 11 տարի սովորում ենք, դժվար է։ Ճիշտ ասած չենք ուզում գնալ, բայց ստիպված 12 տարի սովորել ենք եւ պիտի հեռանանք, որպեսզի նոր սերունդներ գան մեզ փոխարինեն։ Եվ հուսով ենք, որ մեր նպատակները կիրականացվեն։ Ամեն մեկը իր ուզած տեղը կընդունի եւ կշարունակի սովորել եւ պիտանի մարդ կդառնա այս պետության համար։ Առաջին անգամն է այս զգացողությունը, բնականաբար շատ դժվար պահ է։ Ուրախության արդյունքներ են լինում անընդհատ։ Շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին, մաղթում նրանց նորանոր հաջողություններ տարբեր կյանքի տարբեր բնագավառներում։ Շատ հուզված ենք, քանի որ սա այնպիսի օր է, որ յուրաքանչյուրիս կյանքում լինում է մեկ անգամ, եւ այդ օրը պետք է ձգտենք վայելել այդ օրվա ամեն մի վայրկյանը, քանի որ այլևս հետ բերել չի լինի։ Ցանկանում եմ բոլոր շրջանավարտներին, որ նրանք նոր ուղի բացեն եւ այդ ուղին իրենց կյանքում լինի ինչ որ նոր լավ ավելի բանի խորհրդանիշ, նրանց հաջողություն, անսահման երջանկություն եւ առողջություն։ Մեր ուսուցիչները մի բանաստեղծություն նվիրել, մեր բոլոր հաղթանակների ժապավենները դուք եք կտրելու։ Մեր հանդիսավոր երեկույթներում առաջին շարքը ձեր համար է միշտ, առանց ձեզ, առանց ձեր լուր խորհրդի ոչ մի ճանապարհ մենք չենք կտրելու։ Սկզբից դժվար է բաժանումը, բայց դե ստիպված ենք, ուզած թե չուզած
Եվ շնորհակալություն եմ այդ ու մեր դպրոցի տնօրենության այս ամենը կազմակերպելու համար եւ բոլոր դասակներին եւ ուսուցչներին մաղթում եմ երկար տարիների կյանք։ Այս պատանիների շարքերում վաղվա մանկավարժն ու գիտնականն են բժիշկն ու տնտեսագետը, շինարարը, գրողն ու արվեստագետը։ Անուրանալի է ուսուցիչների ջանքն ու եռանդը, որոնք ներ են դրվել աշակերտների կրթության ու դաստիարակության գործում։ Արցունքով ու ժպիտով միախառնված 12-րդիների հայացքները ուղղված էին սիրելի ուսուցիչներին, ովքեր այս տարիների ընթացքում միշտ իրենց կողքին ու իրենց աջակիցն էին։ Եվ հրաժեշտի ու շնորհակալության խոսքերը հենց նրանց էին ձոնված։ Դու այն դպրոցն ես, որի պարմանը չի զորակոչվում հրամանով հատուկ կամ արդի փողով, այլ իր սեփական սրտի պահանջով, կյանքի մեջ փորձվում և շարք է մտնում եկեղեցության սեփական դողով։ Դու այն դպրոցն ես, որ սերմանում է ազնիվն ու բարին, և իր ձեռքերով չարությունն է այս աշխարհից վանում։ Դու այն դպրոցն ես, որի քարեղին խստության միջից սիրո, քնքշության, ամենից պայծառ ծաղիկն է աճում։ Ամեն մարդ կյանքում մի օջախ ունի իր նվիրական ճամփեքի վրա, և ուր էլ գնա, ուր էլ որ լինի, բորբոք է պատում կրակը նրա, որքան էլ աշխարհն անշմար լինի և հեռու լինի կրակն աշխարհում, ցերեկով նրա զանգը զրգում, գիշերվա պահին լույսերն են մատնում։ Ես կուզենայի իմ վերջին զանգին երազանքս բոց երկը սուխ լինել, որ ուսուցիչներ իմ կարոտակին ձեր սրտի ցավով ցերեկով տեղս իմ երկը հայտնել։ Ամեն մի լուսաճ մանկան աղոթքով բացում է օրդը քո մեծ սրտի պես, ու մեզ ռոպատար բարերի ծովով դումարենին է սերմանում ավերջ, և այդպես են միշտ առանձնեղելուն նոր կարնածաղկի բույրով արբեցած, դու քո սաներին քո լույսն ես տալու, դպրոցից դասից երբեք չհոգնած։ Ավարտական երեք դասարաններից ամեն մեկը յուրովի էր պատրաստվել վերջին զանգին, երգ, պար, հումոր, ուշագրավ էր նաև հայկական քոչարին։ Շրջանավարտներին հաճելի անակնկալ էր մատուցել ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանը, նրա հրավերով ժամանել էր Հայուվեի երաժշտական խումբը։ Քեզ մի սիրել եմ, իմ վարդը գույն ընկեր, քեզ նով ապրել եմ, քեզ միշտ երգեր, ընթերցվեց Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի շնորհավորական ուղերձը, ապա շրջանավարտներին դիմեց Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը։ Սա համարում եմ առաջին զանգը, այն զանգը, որը ավետում է մեր շրջանավարտների ապագան, որը այն արեքակն է, այն լույսն է, որը այս պահին ճառագում է նրանց գլխավերևում։ Սիրելի շրջանավարտներ, դուք գնում եք կյանք, կյանքը ունի իր դժվարությունները, կյանքը ունի իր հրապուրանքը, կյանքը ունի իր դասը։ Դուք այսօր դպրոցական վերջին դասն եք սկսում, բայց սկսվում է ձեր կյանքի առաջին դասը, որը կլինի մինչև ձեր կյանքի ավարտը, և այդ ավարտը ես ձեզ մաղթում եմ, որ լինի խոր ծերունական տարիքում ձեր մեջ ամբարված այն էներգիան, այն գիտելիքները, որ դուք ստացել եք ձեր մանկավարժներից, թող հարատևության ճամփա բացեն ձեզ համար, ձեզ մաղթում ենք քաջարողություն, մաղթում ենք հարատև երջանկություն։ Սիրելի մանկավարժներ, սիրելի ուսուցիչներ, անկասկած բոլորս նաև այսօր հպարտանում ենք ձեզնով, եթե գյուղացին սերմնացանը իր բերքը հավաքում է աշնանը, ապա աստվածատուր այդ բերքը և այդ շնորը, որ դուք ունեք, դուք տալիս եք այս գեղեցիկ օրերին, ամռան նախաշեմին, և մաղթում եմ ձեզ ամռան ջերմություն, երեխաները երախտապարտ են ձեզ, երեխաները անկասկած նրանից ոնց եք վերաբերվել, ինչ եք ասել և ոնց եք դասերագել,
նրանք իրենց ծնողին հավասար են ձեզ ընկալում եւ ընդունում։ Ձեզ այդ ծնողական սիրո համար մենք երախտապարտ ենք։ Դուք ավելի վեհն եք, քան որ մեկը կարող է դա մտածել։ Ձեզ մենք մաղթում ենք սիրի մանկավարժին, բոլորիդ, սիրելի տնօրեն, Տիկին Գևորգյան, քո այս գեղեցիկ կոլեկտիվի համար, քո յուրաքանչյուր աշխատակցի համար, որ օրեցօր դուք զարգացման մեծ ուս եք վերցրել և այսպես զարգացնում եք մեր միջավայրը, մեր քաղաքը, մենք հպարտանում ենք ձեզ անել։ Սիրելի ծնողներ, ճիշտն ասած, երևի այսօր ամենահուզումնալիցը ձեզ համար է, հատկապես նրանց, ովքեր առաջին անգամ են շրջանավարտի ծնող, նրանց համար, ովքեր մտածում են, որ ոնց անցան այս տարիները, տարիները անցել են սահուն, տարիները անցել են գեղեցիկ և այսօր արմականացած և տղամարդիկ ու գեղեցկատես օրիորդները վաղը ձեզ համար լինելու են կյանքի համար ամենագեղեցիկ էակները, նրանք են բերելու այն լույսը, այն հույսը, որ նրանք ստացել են դպրոցում իրենց կրթության ժամանակ։ Իրենց սաներին շնորհավորեցին ու բարի խրատներով նոր կյանք ճանապարհեցին նաև ուսուցիչներն ու դպրոցի տնօրենը։ Երբ ավարտին հատկապես մնում են մատների վրա հաշված տարիներ, սկսում եմ մտածել, թե ինչպես են այդ գործը կատարել։ Անհատի զարգացման ճանապարհին գործում են երեք կարևոր օղակ։ Դա ընտանիքն է, փողոցը և դպրոցը։ Ընտանիքը իր բոլոր դրական հատկությունների հետ մեկտեղ երեխային դարձնում է էգոիստ։ Փողոցը ծանոթացնում է կյանքի դժան օրենքներին։ Դպրոցը, որպես համամարտկային արժեքների գաղափարների կենտրոն, մարդուն երեխային դարձնում է այդ արժեքների կրողը և դարձնում մարդկության մարդ։ Սիրելի շրջանավարտներ, հիշեք, որ մարդու ամենակարևոր մասնագիտությունը մարդ լինելն է։ Հիշեք ռուս գրողի խոսքերը. Չելովեք էտը զվուչիտ գորդը։ Եթե մարդն ապրում է միայն իր համար, դա շատ խղճուկ կյանք է։ Եթե մարդն ապրում է իր համար և ընտանիքի համար, դա արդեն մարդկային կյանք է։ Եթե մարդն ապրում է իր համար, ընտանիքի և ընկերների, դա արդեն ավելի բարձր կյանք է։ Իսկ եթե դու կարողանում ես ապրել քեզ համար, ընտանիքիդ համար, ընկերներիդ համար և հայրենիքիդ համար, դա հերոսի կյանք է։ Ես հերոսի կյանք եմ ցանկանում յուրաքանչյուրին։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ թույլատրել եք ձեր ուսուցչուհին լինելու։ Ես հոգուս մեջ կրում եմ բոլորի հայացքները, որոնք լիքն են միշտ հարցերով։ Եվ եթե ես կարողացել եմ, թեկուս մեկ հարցի տալ պատասխան, ես շատ երջանիկ եմ։ Սիրելի շրջանավարտներ, այսօր ձեր վերջին դասն էր։ Յուրաքանչյուր վերջ իմաստավորում է նոր սկիզբ։ Դուք ոտք եք դնելու մի նոր ճանապարհի և այդ ճանապարհը լինելու է հեշտ և դժվար։ Այդ ճանապարհին լինելու են հաղթանակներ, լինելու են վերելքներ, լինելու են հաջողություններ։ Բայց ուզում եմ, որ ուր էլ որ լինեք այս երկնքի տակ, ուր էլ որ գնաք, լինեք իսկական մարդ։ Այս տարին ձեզ համար նշանավորվեց մի շատ կարևոր գործով, դուք ծառատունքի եք մասնակցել և միջոցառման սկզբին ձեր իսկ տնկած ծառերի մոտ, որոնք արդեն շիվեր են տվել, հնչեցրել եք աղոթքը, հայր մերը։ Ես ուզում եմ, որ այդ աղոթքը զորավիկ լինի ձեզ ձեր կյանքում, ձեր բոլոր արարումների ժամանակ։ Եղեք արեքագի նման, ծրեք ամպերը, խոպանը մշակեք, ծորեն ցանեք, և ուր էլ որ լինեք, ինչ էլ որ դառնաք, գիտնական, հացթուղ, բանվոր, եղեք իսկական մարդ։ Ես ուզում եմ, որ դուք իմաստավորեք, որ ձեզանից յուրաքանչյուրը առաքելություն ունի այս կյանքում։ Այդ առաքելությունը միմյանց ձեռք մեկնելն է, միմյանց օգնելը, միմյանց սատարելը։ Եվ ես ուզում եմ, որ ձեր տնկած ծառերը լինեն տուն կանչող ծառեր։ Ես ուզում եմ, որ դուք հիշեք, որ դուք նաև շատ մեծ առաքելություն ունեք այս երկիրը հայրենիքը շենացնելու առաքելություն, քաջարանը շենացնելու առաքելություն։ Եվ ես համոզված եմ, որ դուք հենց այն սերունդն եք, քաջարանը շենացնող սերունդը, ես հավատացած եմ դրանում, բարին են ձեզ։ Հարգելի ներկաներ, ես ուզում եմ իմ առանձնահատուկ շնորհակալությունը հայտնել մարդկանց, ովքեր դպրոցի կողքին են,
եւ որոնց անմիջական օժանդակությամբ այսօր մեզ պարգևվել է այս հրաշալի հիշարժան օրը։ Քաջարանի բղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Մաքսիմ Հակոբյան, ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյան։ Հրաժեշտի միջոցառման ավարտին շրջանավարտները շուրջ բարբռնեցին, ապա երկինք վաստողեցին խաղաղության աղավնիներին, միմյանց մաղթելով խաղաղություն, անսահման սեր ու բարություն։ Նրանց ծնողները ևս պակաս հուզված չէին։ Բոլորին շնորհավորում եմ, բոլոր երեխաներին, բոլոր ծնողներին, թող իրանց առաջ շատ լավ ապագա բացվի։ Նոր կյանք են թևակոխելու, ես շատ հուզված եմ, որ իմ երեխան Թորնիկը արդեն մեծացել է, ինստիտուտ պետք է ընդունվի, մեծ մարդ պիտի դառնա, շատ հուզված եմ, թող մեր երկիրը լավ ապրի, լավ ապագա ունենա, մեր երիտասարդները թող չկռվեն, լուսավոր կյանք եմ ցանկանում բոլորին։ Թող մեր երեխաների այսօրվա օրը շատ գեղեցիկ, աննման, այսօրվա նման լուսավոր, լավ կյանք, լավ ճանապարհ, ամենալավ իրենց։ Որ սենց նայում եմ, հիշում եմ իմ ավարտականը, դե ինչ եմ, ցանկանում եմ բոլորին ուսման մեջ հաջողություն, ով ինչ նպատակ ունի իրագործվի։ Քաջարանի համար երկու միջնակարգ դպրոցի 40 շրջանավարտների հրաժեշտի հանդեսը կազմակերպվել էր մշակույթի կենտրոնի դահլիճում։ Այստեղ ևս հնչեցին շնորհավորական ուղերձներ ու մաղթանքներ։ Տնօրեն Ռաֆի Գրիգորյանը վստահեցրեց, որ դպրոցը այս պատանիներից յուրաքանչյուրի համար անհատի ձևավորման ու հասարակության մեջ ներկայացման ամուր հիմք է դրել, և մեծ կյանքում նրանք իրենց ճիշտ ուղին կգտնեն։ Առաջին հետին շնորհավոր եմ դպրոցը բարեհաճում ավարտելու կապակցությամբ, նրանց հաջողություն և առողջություն մաղթել։ Ուզում եմ, որ նրանց կյանքը դասավորվի ինչպես նրանց ընտանիքների ավագ սերունդներն են ցանկանում։ Վարկածս տանուտներ, պապուտները, հայրիկներ, մայրիկները, ցանկանում եմ, որ շրջանավարտ 2013-ից յուրաքանչյուրը կարողանա հաջողությամբ իրականացնել այն բարձանքները, որ ունեն սիրելի շրջանավարտներ, տարիներ շարունակ հաստամուտ տարի դուք դպրոցի եկել և գիտեք, որ ասովին լսող է պետ, հիմա է պետ է լսել, և կարողանալ ձեր ավագների հոգուկները իրականացնել։ Ներկայանալու հերթը 12-երորդիներինն էր։ Տարիների ընթացքում համադասարանցիները հասցրել են լավ ճանաչել միմյանց, ծանոթանալ յուրաքանչյուրի լավ ու թերի կողմերին, նաև նախասիրություններին։ Իհարկե, դպրոցն ավարտելով նրանց ընկերությանը վերջ չի դրվի։ Ճիշտ է, գուցե ամեն օր չհանդիպեն իրար, բայց միևնույն է, լավ ընկերներ կմնան։ Նրանք իրենց երախտիքի խոսքն ուղեցին ծնողներին ու ուսուցիչներին և վստահեցրին, որ կարդարացնեն նրանց սպասումները։ Սիրելի ուսուցիչներ, մենք շնորհակալության խոսքեր չեն գտնում ձեզ ասելու, ձեր հոգատար սրտացավ վերաբերմունքը գնահատելու, դուք, որ մեզ վերաբերել եք ինչպես հարազատ ծնողի, ձեզ զայրույթի մեջ անգամ քնքշանք ենք տեսել, մենք կյանք կմտնենք ձեր տված պատգամներով և գիտելիքներով, սիրելի ուսուցիչներ, կներեք մեզ, եթե զայրացրել ենք ձեզ, կներեք երբեմն չսովորած դասի համար, մենք համոզված ենք, որ դուք այն շռայլ պարտատերն եք, որ անմնացորդ ամեն ինչ տվել եք մեզ առանց որևէ բանի ստանալու ակնկալիքի, մենք ձեր մարդկը կհատուցենք կյանքում լավ մարդ դառնալով։ Օրվա խորհրդի կապակցությամբ Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատի տնօրեն Մաքսիմ Հակոբյանի հովանավորությամբ տոնական սեղաններ էին պատրաստվել երկու դպրոցների շրջանավարտների համար։ Նոր կյանքի շեմին ոտք է դնում ևս մեկ սերունդ, առջևում պատասխանատու շրջան է, որից կախված է նրանց ապագան։